Երևանի փոխոստիկանապետ Վալերի Օսիպյանի եղբորորդու մասնակցությամբ դանակահարության միջադեպի գործով երկրորդ վկան Գոհար Կարապետյանն այսօր Ազատության ռադիոկայանի հետ զրույցում ասաց, որ իր ներկայությամբ Օսիպյանն առաջարկել Սմբուլ Հովանեսյանին հանցավոր գործարքի գնալ եւ որդու ուսերին բարձել հունիսի 1-ին տեղի ունեցած դանակահարության մեղքը։ Տիկին Սուսաննա ասաց, եթե սակոն լինի, ինձ համար հեշտ կլինի, ես կօգնեմ իրան։ Բայց ասեց Սեթոյին չեմ կարող, Սեթոն իմ ազգանունի տերն է, իմ ազգանունն ունի։ Սուսաննան էլ ասեց, ինչ չի հետաքրքրում, ինչ ուզում եք արեք, իմ երեխուն չխառնեք ձեր գործերին։ Վալերի Օսիպյանն Ազատություն ռադիոկայանի հետ զրույցում հերյուրանք որակեց իր հասցեին հնչող այս բոլոր մեղադրանքներն ու հավելեց, թե երբեք չէր էլ կարող իրեն նման արարք թույլ տալ։ Ես բարձրաստիճան սպայն, զբաղեցնում եմ բարձրաստիճան պաշտոն, ինձ թվում է ես գնդապետ եմ, գիտակցում եմ իմ բարերի տակ ես ինչ կարող է դա լինել։ Վերջի հաշվով դա այդ պահի տակ պայմանական ընդունենք դա ստացել, բայց հետագայում կա դատարան, կան բավարար ապացուցներ եւ այլն, ոչ ես ինձ թույլ եմ տվել, ոչ էլ թույլ կտամ, ոչ էլ ես իրավասեմ ի պաշտոնե որևէ մեկի վրա փորձեմ ազդել։ Գոհար Կարապետյանն ասում է, որ ինքը ներկա է եղել միջադեպին, փոխոստիկանապետի եղբորորդու ձեռքին դանակ չի տեսել, բայց նկատել է վերջինիս ոչ համարժեք պահվածքը։ Ես միջև մեր տանից երկրորդ հարկա իջա, Սուսաննա քաշելով Սեթոյին տարավ, որպեսզի շարունակվի, ես այտենց հասկացա, որպեսզի կռիվը չշարունակվի։ Մեզ հետ զրույցում նա ասաց, որ մտերիմ հարաբերություններ ունի հետախուզման մեջ գտնվող փոխոստիկանապետի որդու ընտանիքի հետ, ճարպիկ տղա է, բայց ես թե իրեն եմ սիրում, թե Սարգսին, Անահիտի որդուն, ասաց ցուցմունք տալ պատրաստվող Գոհար Կարապետյանը։ Վերջինս համոզված է, որ Վալերի Օսիպյանը գիտի, թե այժմ որտեղ է գտնվում հետախուզվող եղբորորդին։ Ինքը արդեն Սեթոյի տեղն էլ գիտեր, քանի որ ինքը բան արեց, մայրը երբ որ անհանգստացած հարցրեց, տատը, Սեթոյի տատը, թե որտեղ կլինի, բա հիմա Սեթոն որտեղ կլինի, բա հիմա Սեթոն ասեց, մամա, ինչ ես կարծում, եթե ես իր տեղը չիմանայի, ես սենց հանգիստ տանը կնստեի։ Օսիպյանն իր ազգականին նկարագրեց որպես ակտիվ երիտասարդ, այս հանգամանքը սակայն Օսիպյանի խոսքով դեռ չի նշանակում, որ վերջինս ընդունակ է դանակահարության։ Օսիպյանը պնդում է նաև, թե չգիտի եղբորորդու գտնվելու վայրը։ Եթե ես իմանայի սետրակը, եթե ես իմանայի սետրակը որտեղ է, այո, ես հեռախոսով խոսել եմ հետը, փորձել եմ տեղի կանալ եւ այլ եւ այլ ինչա տեղի ունեցել, եթե ես իմանայի ինքը որտեղ է եւ անպայման ինքը իման կգտնվեր այս քնչական գործողությունների ներկա կլինի և մենք ճիշտը կիմանայինք։ Իսկ եթե ինքը թաքնվում է, չեք կարծում, որ սա արդեն ինչ-որ բանի մասին խոսում է։ Ասում չգիտեմ, միչև իր հետ չզրուցեմ, կոնկրետ ես կամ քնչական մարմինները ոչինչ չեմ կարող ձեզ ասել։ Զրուցակիցները, ովքեր նաև փոխոստիկանապետի հարևաններն են, եկել են այն եզրակացության, որ նրա պաշտոնն է թույլ տվել եղբորորդուն իրեն չափից առավել համարցակ զգալ։ Նրանց խոսքով պակաս համարցակ չէ նաև ինքը Վալերի Օսիպյանը։ Անհանգստանում էր և փորձում էր եղածը բարձել Սարգիսի վրա, հա մայրը փորձեց վիճակը արդարացնել, բայրա պետերը բան բա որ հանկարծ մի բան լինի իրան, բան ասեն, ինքը պայթեց, ես կարող եմ ասել, շատ ներեղություն բառիս համար լրփացավ ուղակի, մամա, պետը ով է, պետը ես եմ, ես էլ եմ պետ, ով կարա ինձ բան ասի։ Ողջ աշխարհը գիտի, ես առայժմ զբաղեցնում եմ ոստիկանության Երևան քաղաքի վարչության պետի տեղակալի պաշտոնը, ես պետ չեմ, ես պետ տեղակալ երևի Մեր նախորդ հաղորդման ընթացքում Օսիպյանը խորհուրդ էր տվել հետաքրքրվել, թե ով է Տիկին Սմբուլը։ Ի պատասխան փոխոստիկանապետի այս հարցադրման, Տիկին Սմբուլն ու նրա հարևաններն արձագանքեցին։ Թե ով եմ ես, ես սովորական բարոյական ընտանիքի երեխա եմ, ես ընդհանրապես չեմ սիրում կեղծիկը, չեմ սիրում սուտը, չեմ կոծկում հանցագործությունը, երևի իրա դուրը չի գալի, որ ես այդ մարդն եմ։ Իսկ կարակ հարցնեք, ինքն ով է։ Սուսաննայի երեխեքը, ես դրա մասին եմ խոսում։ Պրոստո 40 տարի այս շենքում ապրում եմ, ես այդ երեխեքից մի հատ ավելնորդ բան չեմ տեսել։ Բացառվում է։ Ինքը շատ լավ մարդ է։ Իրա պապան է լավ մարդ է, իրա երեխեքին լավ դասերակելա, բայց մի հատ սուտի բանից տեսի տարավ երեխեն, հիմա այդ երեխեն անցագործի։ Իդեպ Սմբուլ Հովանեսյանն ու Տիկին Գոհարն արդեն հերթագրվել են ՀՀ ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի մոտ ընդունելության համար։